Pan Abrahamian hete velov zer grarum neri naev hartsaz rutsnerin, a vercheres nshelek voch evropakan khagakatsiakan ditortnere hnaravor e inch vor pulum razmakan nerkayutyun, ha, espes asats darsavoren, bats bazmitses nsel nshelek vor ayl entrank chka Hapkin yev Rusastanin, kani vor voreve evropakan yerkir, ay tvum naev AMN-n chen tsankanum vorpizi Razmakan ուժեր տեղակայվեն Հայաստանի տարածքում, այս դեպքում ինչպես եք պատկերացնում եվրոպական քաղաքացիական առաքելությունը ինչ որ փուլով ինչպես է հնարավոր դառնա ռազմական ներկայություն եւ ձեր այս հակասությունների տարբերությունները ինչպես եք բացատրում շնորհակալ եմ Իմ խոսքերը մի փոքր այլ ձևով ներկայացրեցիք Խնդիրը այն է, որ ես ինքը չեմ բացառում, որ որևէ փուլում եվրոպական քաղաքացիական առաքելությունը որպես շարունակություն կունենա նաև ռազմական կոմպոնենտ, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է կոնկրետ այդ առաքելությանը եւ Ռուսաստանի Դաշնության հետ հակասությունների ստեղծմանը, ապա այս իրավիճակում պետք է գնահատել հետեւյալը. Կա խորը դիմակայություն արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ։ Այստեղ խնդիրը այն չէ, թե որն է շատ ավելի էֆեկտիվ դիմակայություն ապահովելու ընդդեմ Հայաստանի դեմ արշավի կամ հնարավոր ագրեսիայի։ Խնդիրը այն է, որպեսզի Հայաստանը եւ Հայաստանի յուրաքանչյուր իշխանություն, կլինեն սրան կամ մեկ այլ իշխանություն, ուղղակի ամեն ինչ անեն արևմուտք Ռուսաստան դիմակայության դաշտ չմտնելու համար։ Մեր հիմնական խնդիրը այն է, որ գործընթացը ուղեկցվում է Ռուսաստան արևմուտք բավականին խորը եւ սուր դիմակայության պայմաններում։ Հայաստանի իշխանությունների հայտարարությունները շատ դեպքում կրակի վրա յուղ լցնելու գործառույթ են իրականացնում, անկախ այդ պահին նրանց ունեցած նպատակներից կամ կոնկրետ թիրախներից, եւ իրավիճակը եկել է հասել է մի կետին, երբ որ հասարակական, քաղաքական, վերլուծական մեր հանրույթը ոչ թե թեման ավելի շատ քննարկում է բուն առաքելության եւ դրա նպատակների առանցքում, այլ այն, թե արևմուտք Ռուսաստան դիմակայությունը այս կամ հաջորդող փուլերին ինչ հիմնական խնդիրների կբերի, որովհետեւ կոնկրետ Եվրամիության դիտորդների մանդատի մասով իմ համար այս պահին դեռևս կան դեռևս անհասկանալի, այսպես ասեմ, իրավիճակ, իմ համար դեռևս պարզ չէ, թե ինչ լիազորությունների, ինչ տեխնիկական միջոցներով, ինչ ֆունկցիա է իրականացվելու, եւ այս իրավիճակում մի փոքր բարդ է գնահատել նրա էֆեկտիվությունը այս կամ այն իրավիճակի վրա։ Մյուս կողմից կա ռուսական գործոնը, այստեղ խնդիրը ոչ թե գնում է նրա մասին, որ ՀԱՊԿ-ն իր գործառույթները պարտավորությունները Հայաստանի մասով լիարժեք իրացրել է եւ մեր սպասելիքը դրանով է պայմանավորված։ Խնդիրը այն է, որ որպես այլընտրանք անվտանգային համակարգի առումով այս պահին ՀԱՊԿ-ն չունի սա մեկ։ Երկրորդը, այս իրավիճակում Հայաստան չի հայտարել, որ դուրս է գալիս ՀԱՊԿ-ից, սահմանափակում է իր գործառույթները այդ կառույցի շրջանակներում, իսկ սա նշանակում է, որ Հայաստանը նվազագույնը որպես ռազմաքաղական դաշինքի ներկայացուցիչ, որպես Ռուսաստանի դաշնակից իր այլ երկրների հետ հարաբերությունները կառուցելիս բնականաբար մշտապես պետք է հաշվի առնի եւ ՀԱՊԿ-ի իր ներկայությունը որպես հիմնադիր անդամ եւ նաեւ Ռուսաստանի իր դաշնակից լինելու հանգամանքը։ Եթե Հայաստանի իշխանությունների պլաներում ինչ-որ փոփոխություններ են եղել, սկսած արտաքին քաղաքական կուրսից, վերջացած առաջնահերթություններից, ապա դրա մասին պետք է հրապարակային հայտարարվի, որպեսզի հասարակությունը ինքը իմանա, թե որ իրավիճակում իշխանության գործողությունները ինչ տրամաբանության մեջ են տեղավորվում։